Վատիկանը, ինչպես հոստացել էր 75 կիլոմետր երկարություն ունեցող իր պահոցից, հանել ու մարդկության դատին է հանձնել իր արխիվների մի մասը, որը ոչ մի չէ հիմա գաղտնի երբ պահվում։ 8-ից 20-րդ դարի երկրորդ կեսին վերաբերող փաստաթղթերը ցուցադրվելու են Վատիկանի կապիտոլինի թանգարանում։ Ցուցադրությունը շարունակվում է մինչև սեպտեմբեր։ Թուրքերը մորթում էին հայ մանուկներին, ծաղրում խոշտանգում ու սպանում հայ հոկեվորականներին։ Պատիկանի արխիվների պատասխանատու Սերջիո Պագանոն սարսափով էր պատմում այդ փաստաթղերում նկարագրվող տեսարանների մասին։ Պատիկանի ներկայացուցիչը թուրքական մամուլին տրամադրել էր հայերի սպանդի մասնակցած մի թուրք զինվորի, Մուստաֆա Սուլեյմանի գրավոր վկայությունը։ Մի քանի տարի ྗավ հաշմանդամ հայր թակնվել էին Խաղաղի կենտրոնի դպրոցում Հրամանգար, նրանցэл սպանեցին։ Գերեվարեցինք եւ սփանեցինք նաեւ եկեղեցում ཐակնված մարդկանց։ Գելի գوزան գյուղում 800 հայ սփանվեց։ Հայր Հովանեսի աչքերը հանեցին, մորուկը փոկեցին, քիթն ու ականջները կտրեցին։ Ես ոչ մի երեքա չեմ սփանել, սակայն իմ զինակիցները մասնատում էին մանուկներին։ Վատիկանի այս նախաձեռնությունը պետք է որ Անկարայի սրտով լիներ։ Հենց նա է ամենառիթով միջազգային հանույցան առաջարկում բացել ցեղասպանության վերաբերյալ արխիվները։ Մինշտեր Թուրքական մամուլը հիմա արդեն գրում է, որ այդ արխիվներն իսկական գլխացավանք են դառնալու Թուրքիայի համար։ Իսկ միջազգային հանույցuna հայերի նկատմամբ турքերի ատելությունը տեսնելու համար արխիվային փաստաթղթերի կարիք ունի։ Հայատյացության դրսևորումներ ամեն օր կարելի է տեսնել նաև այսօրվա Թուրքիայում։ Ընդամենը երկու օր առաջ բազմահազարանոց ադրբեջանա-թուրքական ամբոխը Ստամբուլի ծերտում հրաπαրակավ հայոյ ու մեր հայերին։ ՎանԿ արկում ցեղապաշտական արտահայտություններ, անարգում հրանդինքի իշաթակն ու մեծարում հայ խմբագրին սփանած թուրքին։ Ակցիային մասնակցում էր նաև Թուրքիայի ներքին գործերի նախարարը։ Երբ Էրդողանի հարցրել են՝ ինչ տպավորություն ունի ակցիայից, Թուրքիայի վարչապետը նույնիսկ ձևականորեն չի փորձ